Խնկի յուրատեսակ հատկությունները, որոնց մասին քչերը գիտեն։ Խնկի բույրը բուժում է հոգու ցավը, մարդուն տալիս է հանգստության եւ պաշտպանվածության զգացողություն։ Խունկը նաեւ ճնշում է օդում, ջրում, նաեւ օրգանիզմում մանրեների բազմացումը։ Ահա խնկի յուրահատուկ հատկությունները։ Ինչ օգտակար հատկություններ ունի խունկը։ Խունկը շատ հազվագյուտ Boswellia ծառի խեժն է, որն աճում է Արաբիայում։ Ստակտին ստրիաքսի ծառի խեժը։ Անուշահոտ հալվանը հովանոցավոր բույսերի ընտանիքից բույսի կաթնային հյութի սառած կաթիլներն են, որն ունի ցավազրկող, սպազմի դեմ պայքարի միզամուխ հատկություններ։ Օնիխան կարմիր ծովում ապրող հատուկ տեսակ կակղամորթի խեցի է, հնում այն փոշիացված վիճակում օգտագործվել է բժշկության մեջ։ Այս բաղադրիչները միավորելով գիտնականները փորձել են պարզել իսկական խնկի հատկությունները։ Արդյունքը նրանց ապշեցրել է։ Պարզվել է խունկը հզոր իմունոխթանիչ է։ Ստացվում է, երբ քահանաները հիվանդների մոտ խունկ են ծխել, ծուխը լցվել է սենյակը, բժշկական իմաստով սպանել է վիրուսները եւ հիվանդության հարուցիչ բակտերիաները։ Մանրագույն մասնիկները թոքերի միջոցով օրգանիզմ հասնելով անհավանական առողջացնող ազդեցություն են ունենում։ Խնկի ծուխը պարունակում է նյութեր, որոնք պայքարում են ստրեսի դեմ, օգնում հաղթահարել նյարդային հյուծումը, խուճապը, անքնությունը։ Խնկի բույրն ամրապնդում է հիշողությունը։ Միջնադարի հայ բնագետ բժիշկ Ամիրդով Լատ Ամասյացին գրել է. «Իր տակ և չոր բնությամբ խունկն ամրապնդում է միտքը և բուժում մոռացկոտությունը»։ Դաոսները խունկը խորհուրդ են տվել որպես կյանքը երկարացնող միջոց։